Ապրիլյան քառորդյա պատերազմի կրկնությունը մշտապես հնարավոր է, քանի որ Ադրբեջանն այլևս չի ուզում նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Ադրբեջանն ուզում է փոխել ստատուս քվոն։ Մենք պետք է հասկանանք, որ սեղանի շուրջ այլևս չենք վերադառնալու։ Դրա համար էլ պետք է նրանց պատասխանենք ավելի հզոր հակահարվածով։ Դա կարող է լինել մեր երկրի ներքին խնդիրների լուծումը եւ արտաքին հարաբերությունների ամրապնդումը։ Տարածաշրջանում լարված իրավիճակը կարող է հանդարտվել շահագրգիռ մի շարք երկրների ձեռքով, սակայն մեծ տեղաշարժ ժուկ կտրուկ գործողություններ պետք չէ սпасել։ Մինսկի խումբը աշխատանքներ է տանում, զբաղվում է այդ հարցով, բայց ոչ մի օպտիմիզացիա այդ գործողություններից չի լինում։ Եթե Մինսկի խումբն ուզում է հասնել արդյունքի, ապա պետք է սկսի ավելի հասցեական խոսել։ Անհասցե հայտարարությունները միայն հավելյալ ստիմուլ են տալիս Ադրբեջանին։ Ռիչարդ Կիրակոսյանի գնահատմամբ Ադրբեջանի հարցակումները չեն համապատասխանում ռազմական տրամաբանությանը, պայմանավորված են ներքին քաղաքական խնդիրներով եւ ավելի շատ տնտեսական խնդիրները լուծելու փորձ են։ Արցախյան խնդրի լուծումը արդյունավետ կարող է լինել Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ, բայց վերջինս չի շտապում կոշտ քննադատության հանդես գալ։ Ադրբեջանի ոչ ոք չի կարողանում կանգնեցնել այդ անգործությունն ու Ադրբեջանի նկատմամբ պատժի բացակայությունը ավելի է սրում իրավիճակը։ Ռուս քաղաքագետը փորձում է արդարացնել իր երկրի գործողությունները, Մոսկվան ծանր վիճակում էր, ասում է նա, քանի որ հավասարապես լավ հարաբերություններ ունի եւ Երևանի եւ Բաքվի հետ։ Հայ փորձագետները այս դիտարկումը չեն ընդունում։ Հայաստանի եւ Ադրբեջանին պետք չէ դնել նույն հարթության վրա։ Հայաստանը ՀԱՊԿ-ի եւ ԵՏՄ-ի անդամ է։ Հայաստանը Ռուսաստանի ռազմավարական գործընկերն է, Ադրբեջանը ոչ, եւ այս տարբերությունը Մոսկվան պետք է հստակ դնի։ Ես համամիտ եմ, բայց պետք չէ մոռանալ, որ Մոսկվայի հարաբերությունները Երևանի հետ են, ոչ թե Ստեփանակերտի։ Մենք ռազմական գործողություններում պարտավոր ենք օգնել Հայաստանին, բայց ոչ Արցախին։ Սահմանը անառիկ պահելու համար մասնագետների կարծիքով լավագույն միջոցը ոչ թե այս կամ այն պետության աջակցության սպասելն է, այլ հզոր ու մարտունակ բանակ ստեղծելը ու հույսը միայն նրա հետ կապելը։